աջակցություն եմ այս նախաձեռնությանը։ Տեղյակ եմ մանրամասը, որ մենք պարբերաբար հանդիպումներ ունենք, տրվեց մանրամասը իրականացվող աշխատանքներ, նաև ձեր հանդիպումների արդյունքում, ձեր որոշումներին, ձեզ առաջարկվող տարբերակներին իմ կողմից ես ունեք լիակատար աջակցություն, անկախ նրանից դուք ինչ որոշում կկայացնեք։ Ես տեղյակ եմ, որ այդ ծրագրերը, որ իրականացվում են Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից, ունեն բազմաթիվ խնդիրներ, ես նաև ցավոք եմ ունեցել բնակարանային աջակցման ծրագրի վերաբերյալ իմ դիրքորոշումը հայտարարել դեռ նախագծային փուլում և ասել, որ դա հենց սկզբից տապալված ծրագիր է։ Արցախցիները դրանից չեն օգտվել, որտեղ որոշակի լուրջ խնդիրներ և հանգամանքներ կա, որը հաշվի առնելու չեն։ Ես տեղյակ եմ, որ դուք առաջիկայում պետք է որոշում կայացնեք և ներկայացնեք կառավարությանը, պետք է դա ցանկացած որոշում ձեր շուրջ։ Ես համարում եմ, որ դա նաև մեր ժողովրդի կողմից կողմից արտահայտություն, որոշումներ կայացնում։ Եվ ես պատրաստ եմ աջակցել այդ թվում, եթե դուք որոշեք տեղափոխել գրասենյակային պայմաններում աշխատանք իրականացնել, պատրաստ ենք նաև մեր ներկայացուցչության հնարավորությունները տրամադրել և ապահովել ձեր էֆեկտիվ աշխատանքը։ Սա որպես առաջարկ կարող եմ լինել և հաշվի առնել ձեր հետագա որոշումները։ Ինչ վերաբերում է արցախցիների սպասելիքներին, այո, սպասելիքները մեծ են և առաջնային և հրատապ է այսօր ավելի շատ հումանիտար սոցիալական հարցերն են, որոնք ես գիտեմ, այդ ամենաառաջնով զբաղվում եք և տարբեր առաջարկներ եք իրականացնում։ Նաև կա առաջարկ ձեզ Հայաստանի կառավարության կողմից ստեղծել համապատասխան խմբեր և աշխատանքներ իրականացնել։ Իսկ դա պետք է իրականացվի, քանի որ այդ ծրագրերից նաև կախված է մեր բնակչության և արցախցիների հետագա ինտեգրումը և արժանապատիվ ապրելը։